նամակը թույլատրել են գրելmain 1954 թվականի մայիսի 5-ից, սկզբում ամիսը 1, ապա 4 անգամ։ Հատորներ է կազմում պետ անվտանգության արխիվում դժդելի գործը։ 1946 թվականի նոյեմբերի 6-ից մինչև 1948 թվականի հուլիսի վերջը եւ 1952 թվականի մարտի 16-ից մինչև 1953 թվականի ամառը նժդեհը եղել է Երևանի բանտում։ Թե մինչև դատավճիռը եւ թե դատավճրից հետո նժդեհը բանտում եւս ծառայում է Հայդատին, խորհրդային ղեկավարությանն առաջարկում է Արևմտահայաստանը խորհրդային Հայաստանի միավորելու ռազմական գործողությունների մի քանի ծրագրեր։ Նժդեի հիմնավորումներն այնքան համոզիչ են եղել, որ Հայաստանի ՊԱԿ-ի նախագահ Գնդապետ Կոխմազյանը 1952 թվականի սկզբին ԽՍՀՄ պետ անվտանգության փոխնախարար Սարչենկոին հղացնամակում նշել է. Տեր Հարությունյանի կարողությունները օգտագործելու միջոցառումների ծրագիր մշակելու համար նպատակահարմար են գտնում նրան փոխադրել Հայկական խորհրդային հանրապետության պետ անվտանգության կոմիտեի տրամադրության տակ։ Բանտը մնում է բանտ եւ սնունդի հարցը այն ձևի չի, որ լրիվ ապահոված լինի։ Բայց քանի որ մենք աշխատում ենք նժդեի հետ, որոշապով մենք իրեն հետևում էինք։ Առաջինը սնունդի հարցն էինք լուծում, դե ամառու ամիսներն էր, ամբողջ ամառն այստեղ էր, աշնաններ, համ Քիրանի հարցի, խաղողի հարցի, դեղցի հարցի, պամիդորների, բիբարի, ամեն ինչ այդ բոլոր հարցերը բան չէր, պատմություն չէր մեզ համար բոլորովին և նա լրիվ ապահովված էր։ Բացի դրանից ես ասեմ, նա արդեն երկար տարիներ էր ինչ նստած էր, մոտավորապես մի 7 տարի երևի արդեն նստած էր։ Այո, շորերը վատ վիճակում էին գտնվում, ըստ որում երևի մեծ շորերը Իրանը չէր, չէին, ժամանակին Իրանը չէին եղել երևի, որովհետև շատ մաշված ու էժանակին շորեր էին։ Եվ որոշեցինք, որ հակցնենք ես մարդուն, ու այդպես այդ ման մեր նպատակը կատարեցինք, նա ոտից գլուխ, նոր հագուստեղենով, պալտոյով, ամեն ինչով ապահովվեց և հետագայում այդ շոյերով էլ վերադարձավ։ Նժդեհի հետ հաշվի են նստել։ Վկայությունը նաև դաշնակցությանը Սիմոն Վրացյանին ուղված նամակի պատմությունն է։ ՊԱԿ-ի ներքին բանտի թիվ 30 բանտախցում նժդեհի բանտակից ընկերը Հովանես Դևեջյանը հետագայում գրելու է. Ավելի քան տարիմը, որ Երևանի բանտը մնացինք, նախարարը, որուն հետ կլար շատ անգամ քաղաքական բաժնի վարիչ Մելքումովը, մեզ նախարարություն կկանչեր բանտին երկրորդ հարկը և զրույց կունենար ոչ միայն նժդեհի կատարած դիմումին, այլ նաև Հայաստանն ու հայությունը հետաքրքրող հարցերու շուրջ, ինչպես նաև հայ հեղափոխական դաշնակցության գործունեության մասին, զոր խստորեն կքննադատեր, իսկ մենք նույն ուժգնությամբ կպաշտպանեինք։ 1953 թվականի ամռանը Վլադիմիրի բանտ տեղափոխվելուց առաջ Հայաստանի ՊԱԿ-ի աշխատակիցները Գարեգին Նժդեհին ավտոմեքենայով զբոսանքի են տանում։ Ցույց են տալիս Երևանը քանաքերի բարձունքից, մայրաքաղաքի նորակառույցներն ու տեսարժան վայրերը հասնում մինչև Էջմիածին։ Մեկ տարի անց Վլադիմիրի բանտից եղբորը Լևոնին գրած նամակում Նժդեհը հիշելու է. Ինձ հնարավորություն տվեցին տեսնելու Երևանը, հրաշք էր։ Հիանալի օրեր, լավ արևոտ օրեր, սեպտեմբեր ամսին։ Նստեցինք մեքենա, երեք հոգով էինք և եկանք Մոնումենտ, որովհետև բարձրությունից ավելի լավ կերևար Երևանը, իրեն բերեցինք Մոնումենտ։ Մեքենայից իջանք, նա շատ հետաքրքրությամբ նայում էր, եղանակն էլ շատ լավներ և մասից սարն էլ հիանալի երևում էր։ Նա երկար նայելուց հետո խնդրեց մեզ թույլտվություն, ավելի շուտ խնդրեց, որ մենք թույլատրենք իրեն մի քիչ հող վեկալի։ Իհարկե մերժել չէին կարող մենք երբևիցե, նա գրպանից հանեց թաշկինակը, հող մի քիչ հավաքեց և այստեղ նա հուզվեց։
Բաստատիր նա գորդ նա նովը շտրայչիշտ ատը դայրը բարազի բասո չիշիլնը и вдруг неожиданно для нас всех он начал плакать, у него слезы текли. Он закрыл рукой лицо и плакал спокойно так, мучительно плакал. Նստեցինք մեքենան եւ իջանք Աբովյանով, շատ դանդաղ, երեք հոգով էինք մեքենայի մեջ, շատ դանդաղ իջանք դեպի Աբովյան փողոցով, դեպի հրապարակ, հին ռուսական թատրոնը, այդտեղ էլ մեքենան կանգնացրեցինք, մենք հարց տվեցինք, արդյոք ճանաչում է Եշենկը, նա վնիմացելնի նայեց և ասեց, սա երևի պարլամենտի շենքն է, մենք այստեղ եկանք Շահումյանի հրապարակ և Ալավերդյան փողոցով բարձրացանք վերև. Ուրեմն այս թվերից մեկում, 54-ում, թե 53-ում է եղել, ես այս տարիքին էի համարը, նշեին, որ բերել են այստեղ, նա գիշերը շատ է խնդրել, որ բերեն և ցույց տան պատուհանից ընտանիք, անպայման տեսելա, նաև քանի որ այս վրան դրպստիկ էր, տատիկիս գրկում էր, իսկ ես վազվզում էի Թումանյան փողոցում վերև ներքև, դեռ մայրս աշխատում էր, մենակ անդադ փողոցներով վազվզում էի, շատ առույգ տիպ էի, բերել են մեքենայով նզդեին, կանգնացրել են, ԿԳԲ-ն հրաշալի գիտեր, այս մեր տունը, այս գոհարիկն է, սա այս վիրանը, սա տատիկն է, նզդեի, այդ բոլորին գիտեր, ինձ վերցրել են և տվել են պապիս գիրկը, այդ տղան ասում է, դուք հասկանում եք, հիմա դեզ ինչ եմ ասում, ասի ես ամբողջ կյանքում մտածում եմ, այդպես էլ այդ մարդուն չեմ կպել, ուրեմն ես եղել եմ, իմ պապիկի գրկում, պատկերացնում ինչ է զգացել. Մեծ դժվարությամբ բանտային պայմաններին դիմացող Գարեգին Նժդեհի համար իսկական երջանկություն էր հարազատների հետ նամակագրությունը։ Նրա նամակներից ամեն մեկը սրտառուճ պատմություն է, շատ հուզիչ է դստերն ուղղած նամակը։ Իմ թանկագին դուստր Լիլի, հասկանալու համար, թե նամակդ կարդալիս ինչ վերաբերեցի, պետք է այնպիսի ողբերգական ճակատագրով հայր լինել, ինչպիսին ես եմ, չէ որ սիրելիս ես քեզ չեմ տեսել, երբ դու ծնվել ես Երևանում չեմ եղել, մայրդ ինչպես է քեզ մեծացրել, չգիտեմ, բայց ենթադրում եմ, որ հեշտ չի եղել, ես հավերժ երախտապարտ եմ նրա, մորդ, նա անհնարինության չափ բարի էր, քնարական խառնվածք ուներ, իդեալներով կին էր, մի խոսքով, հրաշալի մարդ, բայց մեզ վիճակված չէր միասին ապրել, երջանիկ կլինեմ, եթե ուղարկես, մորդ, քո և իմ սիրելի թորնուհիների լուսանկարները, համբուրում եմ բոլորի, քո հայր Գարեգին, 12 ապրիլի 1955 թվական։ Այստեղ շատ հետաքրքիր նկար կա, տատիկս է, ես եմ և իմ քույրիկն է, այն նամակները, 11 նամակ, որոնք գրել էր Նժդեհն մեզ, մեզ տեղ չի հասել, նամակներից մի քանիսում, հետո մենք դաշնակների մոտ գտանք այդ նամակները, քսերոքս արեցինք, վերցրեցինք, այդ նամակներից մի քանիսում գրված էր, խնդրում եմ, ուղարկեք իմ թորնիկների նկարները, ու ես ըստ թվի հասկացա, որ այդ թվերն էր, Նժդեհի վերջին տարիներ, երբ որ նրան բերում էին այստեղ և տանում էին, 54-52, այդպես էլ այդ մարդը ես չտեսավ։ 1955 թվականի գարնանը, երբ Նժդեհը Տաշկենտի բանտում, բանտին կից հիվանդանոցում էր, նրան այցելում են հարազատները, Լևոն եղբայրը Փեսայի հետ։ Գորգեն Մաթևոսյանը, հորաքրոջ Սամուսինը, մեծ մարդ էր, գալիս էր մեր տուն և պատմում էր, որ Տաշկենտի այդ եղած ժամանակ, Նժդեհի հետ հանդիպման ժամանակ, Նժդեհն պատմում էր, ոնց է նա, երբ որ բերվեց Բուլղարիայից Մոսկվա, ոնց է հանդիպել Ստալինի հետ։ Նու անդե ասում է, որ երբ որ նա մտավ իրա մոտ, իրա սենյակը, ուրեմն Ստալին այնտեղ չէր, նստեց և սպասում են, դիմացը նստած էր Յումինը, գեներալն է պրակուրոր, SSSR Յումինը։ Եվ ասում է, դուրը կամաց բացվեց և Ստալինը նայեց ներս, հետո մտավ և հայերենով բարևեց Նժդեհի, ասեց բարով Նժդեհ։ Նու Նժդեհն վերջ չկեցավ տեղից, այդ ժամանակ Յումինը իհարկե վերտրավ, որտեղ գեներալիսիմուս է մտել իր սենյակ, չգիտեմ ինչ խոսակցություն ա եղել իրանց մեջ, երբ որ Ստալինը հեռացավ, իրանք էլի
մնացին դեմդիմաց եւ Ռյումինը հարց տվեց, ասում է. Ինչու դուք չվեկացաք երբոր գեներալիսիմս մտավ սենյակ, ասում է մենք հեղափոխական ընկերներ ենք, ես իրան չեմ դասում որպես գեներալիսիմսին հանդեպ. Գարեգին Նժդեհը գիտեր, որ ինքը կենթանի նահատակ է, մարտիրոս, եւ այդ մասին գրում է եղբորը. Սիրելի եղբայր Լևոն, դու մի չնշվիր ու մի թաղցիր, ինձ վիճակված է եւ ես կմեռնեմ իբրև նահատակ, ինչպես մեռնում են մահը զգետնած անհատները. Դեկտեմբերի 1-ին Նժդեհը հարազատներին գրում է վերջին նամակը. Շատ ծանր վիճակում լինելով Վլադիմիրյան բանտային հիվանդանոցում, այստեղ էլ 1955 թվականի դեկտեմբերի 21-ին վախճանվում է. Պապս Լևոն Տեր-Հարությունյանը մեկնեց Վլադիմիր եւ այնտեղից բերեց իր շորերը, որոշ իրեր. Ես հիշում եմ, ուրեմն մի հատ պլաշ էր բերել, հին պլաշ, որը հիմա պետական թանգարանում են. Այդ բոլոր շորերը ես տվել եմ իպաղ պետական թանգարանին. Երբ որ մենք նայում էինք գրպանները, գրպաններից կոնֆետի փոքրիկ սենց ֆանտիկներ դուրս եկան. Վլադիմիր ժամանակի եղբայրը Լևոն Տեր-Հարությունյանը ցանկապատել է տալիս բանտինքից գերեզմանը տանը ամփոփված Նժդեհի շիրիմը, ավելի ուշ փակցնում նաև հուշատախտակ. Եվ այնտեղ մի մարդ էին գտե, ռուս մարդ էր, որին ամսական 10 ռուբլի էին այստեղից ուղարկում, որպես ինքը խնամի այդ գերեզմանը, ջրի նայի, որպեսզի այտենց մնա, էլի ոնց կա։ Ազգերն իրենց հայրենիքի գոյությունը մարդկության առջև արդարացնում են իրենց հերոսների մահով, հերոսները, որոնց համար մահը հաղթանակ ու հարություն է միաժամանակ։ 1943 թվականին գրած այս խոսքը նույնությամբ նաև հեղինակին Նժդեհին կարելի է վերագրել։ Եվ շարունակությունը. հերոսը դահավիտենականի կրողն ու սպասավորն է մեր անցավոր կյանքում։ Նրա մահից տասնամյակներ անց միայն 1992 թվականին Նժդեհի գործը վերանայեցին պետ անվտանգության մարմինները։ Դատախազությունը Նժդեհին արդարացրեց, ինչի կարիքը չուներ երբևէ։ Գարեգին Նժդեհը չմոռացվեց Նախսփյուռքում։ 1963 թվականի սեպտեմբերին Բոստոնի հայրենիք ակումբում հանդիսավորությամբ բացվեց Նժդեհի կիսանդրին։ 1968-ին Բեյրութում համազգայինը հրատարակեց Նժդեհին նվիրված ծավալուն ու շքեղ գիրք։ Հայաստանում ցավոք հասկանալի պատճառներով Նժդեհի անունը շուրջ 70 տարի գրեթե չի հնչել, իսկ թե հնչել է ոչ դրականորեն։ 1980-ական թվականների սկզբին մի խումբ հայ մտավորականներ որոշում են Նժդեհի աճյունը բերել հայրենիք։ Սպարապետ Գարեգին Նժդեհի աճյունը Վլադիմիրի բանտինկից գերեզմանոցից խիստ